Աշխատանքային օրն ենք սկսում առաջին լրատվականի ուղիղ եթերում բարելույս տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ Ադրբեջանը շարունակում է կրակել սահմանին, այս գիշեր ադրբեջանական ստորաբաժանումները հայկական դիրքերի ուղղությամբ կիրառել են ականանետ։ Ըստ Հայաստանի պաշտպանական գերատեսչության նոյեմբերի 10-ի լույս 11-ի գիշերը ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակեն բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Ադրբեջանի ստորաբաժանումները կիրառել են նաև ականանետ, հայկական կողմը կորուստներ չունի։ Ժամը 9-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Իսկ հնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ ադրբեջանի զինված ուժերի կողմից ժամկետային զինծառայող շարքային Պարուհի Խաչատրյանին հրազենային վնասվածք պատճառելու դեպքի արդիվ։ Նախնական տեղեկություններով 3 ժամը 10:30-ի սահմաններում ադրբեջանի դիրքերից կրակոց է արձակվել հայկական դիրքի ուղությամբ, ինչի հետևանքով կրծքավանդակի ձախ կեսի շրջանում հրազենային վիրավորում է ստացել նույն զորամասի ժամկետային զինծառայող շարքային Պարուհի Վաճագանի Խաչատրյանը, նշված է հաղորդագրության մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ աշխարհի չեմպիոն Արթուր Դավթյանին, աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Հարություն Մերդինյանին շնորհավորել հաղթանակների կապակցությամբ։ Նման հաղթանակները մեզ բոլորիս, Հայաստանի Հանրապետությանը, մեր երկրին, ժողովրդին շատ հարկավոր են, և ուզում եմ ընդգծել, որ կարծում եմ, որ նման հաղթանակները նաև մեծ ուշադրություն են հրավիրում պատանիների, երեխաների, որոնք իրենց հետագա կյանքը պլանավորելու կամ ուղղակի սպորտով զբաղվելու համար մեծ լիցք և հետաքրքրություն են ձեռք բերում։ Պիտի նաև գոհունակությամբ ընդգծեմ, որ հիմա առավելևս ես շատ ուրախ եմ, որ մենք որոշում ենք կայացրել, որ մարմնամարզության նոր մարզադպրոց պիտի կառուցենք, որը զրոյից պետք է ստեղծվի, և ինչպես պայմանավորվել ենք, ամեն ինչը պետք է համապատասխանի ժամանակակից չափանիշներին։ Պիտի անկեղծ ասեմ, նաև այս պատմական հաղթանակից հետո ես հետաքրքրվեցի, թե 2019 թվականին մեր բարեփոխումները նվաճումների հասած մարզիկներին պատվովճարներ վճարելու ինչ վիճակում է և ինչ հարաբերությունների մեջ ենք մենք այս առումով, և էլի պիտի գոհունակության բարձրանագրեմ, որ ես տեսա, որ այս դեպքում հստակ պատվովճարը գտել է իր ճիշտ հասցեատիրոջը, և հույս ունեմ նաև, որ օգնել է ինչ-որ ձևով, որպեսզի մի փոքր կտրվեք առօրյական գործերից և կենտրոնանաք բուն անելիքի վրա։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը քիչ հավանական է համարում, որ ռուս խաղապահները կարող են դուրս գալ Լեռնային Ղարաբաղից 3 տարի անց։ Ազատության այդ զրույցում Աղաջանյանը սակայն կարծիք է հայտնել, որ ռիսկը փոքրինչ մեծացել է Ալիևի վերջին ելույթից հետո։ Իդեպ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 կառավարության նիստում հայտարարել է, թե խաղապահները Լեռնային Ղարաբաղում տեղակայված են անժամկետ, քանի դեռ հասցեագրված չեն այնտեղի հայության իրավունքների և անվտանգության հետ կապված բոլոր հարցերը։ Քաղաքական վելուցաբան Էմիլ Օրդուխանյանի կարծիքով Նիկոլ Փաշինյանի 3-րդ այդ ելույթը վերհանեց Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների խորքը։ Առաջին լրատվական եզրույցում քաղաքագետը նկատել է, թե Փաշինյանի ուղերձը որոշակի քայլեր ձեռնարկելու հիմք կարող է հանդիսանալ։ Եթե պատերազմից հետո մի ժամանակաշրջան ժամանակը աշխատում էր ի վնաս Հայաստանի, ես ուզում եմ հիշեցնել դա այն շրջաններ, երբ Ադրբեջանին պարբերաբար հաջողվում էր այն 1 տարին ունենալ թե տարածքային առաջխաղացումներ, առաջադրել նոր պահանջներ և միջազգային տարբեր հարթակներում, ոչ Ադրբեջանում, այլ միջազգային տարբեր հարթակներում խոսել իր համար ավելի շահայական դիրքերից, մենք տեսանք և ըստ էության նաև վերացնել այն բանակցային ձևաչափը, որը որ կար, համարելով, որ խնդիրն այլևս լուծված է, այսինքն սրանք էին առաջնահերթությունները Ադրբեջանի, բայց հիմա կարելի է դատել, որ Ալիևը լավ հասկանում է, որ ժամանակը աշխատում է ի վնաս
իրեն, որովհետև հնարավոր չի լինում ռեալիզացնել այն առաջնահերթությունները, որոնք նպատակադրել էր եւ օրինակ Ադրբեջանը ուզում էր չլինեն այլևս բանակցություններ եւ Արցախի հարցը համարվի լուծված, բայց մենք տեսնում ենք, որ ի հակառակ դրան առաջացան շատ ավելի նոր ձևաչափեր Եվրոպայի հովանու ներքո, մենք տեսնում ենք Միացյալ Նահանգները, եթե ԵԱԿ-ը Մինսկի խումբը միասնական տեսանկյունից այլևս չի աշխատում եւ հասկանալի պատճառներով, դա բերեց այլ ֆորմատների տրանսֆորմացման եւ իհարկե այստեղ Ադրբեջանի համար անհարմար վիճակ է առաջացել, այսինքն մի կողմից Ռուսաստանն է միջնորդում, Եվրոպական միությունը, գումարվեց դրան նաեւ Միացյալ Նահանգները եւ ըստ էության սրակային հարթակներն են, որտեղ Ադրբեջանը չի կարողանում 100%-ով ռեալիզացնել այն, ինչ ինքը նպատակադրված էր։ Եվ սա է իրականում պատճառը, որ Ալիևը այդ հանդիպումներից հետո որոշեց, խիզախեց Ադրբեջանից, այսպես ասենք, ելույթ ունենալ եւ մեսիջներ ուղղել Հայաստանին, որովհետեւ դիվանագիտական դաշտում մենք տեսնում ենք նրա նպատակադրումները հոդս են ցնդում եւ հակառակ այլ օրակարգեր են ամրապնդվում, որտեղ տարածքների հարցի խնդիրը սահմանի մասով կա, որտեղ կա ակնհայտ արձանագրում այն բանի, որ Ադրբեջանը խախտել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, որտեղ կա ակնհայտ արձանագրում այն փաստը, որ Արցախի խնդիրը լուծված չէ, կարգավիճակի հարցը պետք է օրակարգում լինի, եթե մենք նայում ենք արևմտյան տեսանկյունները, եւ սրանք բոլորը այսպես ջղաձգում են Ադրբեջանի, եւ ինքը հասկանում է, որ այս ճանապարով այլևս հնարավորություն չունի կապիտալիզացնել այն, ինչին կարողացավ հասնել 2020 թվականի պատերազմի ելքով։ Միացյալ Նահանգները խոշոր խաղացող է, որպես միջնորդ Հայաստանը պետք է աշխատի հենց այս գործոնի հետ։ Առաջին լրատվականի զրույցում Բոստոնի համալսարանի պրոֆեսոր Աննա Օհանյանը նշել է, թե Նահանգների շահերից է բխում, որ պաշտպանի սահմանների կայունությունը ճնշում գործադրի Ադրբեջանի վրա։ Անկախ նրանից, թե կարծես թե հանրապետականները հաջողության կհասնեն, մեծամասնություն կունենան երկու պալատում էլ, բայց այն առումով, որ թե կանխատեսումներ կային, որ հսկա ալիք, կարմիր ալիք կլինի այսպես կոչված, դա տեղի չունեցավ, եւ դա կարեւոր այն առումով, որ դա ցույց տվեց, որ ամերիկյան ժողովրդի մեջ շատ կային խմբեր, այդ ձայները շատ էին, որ պաշտպանեցին դեմոկրատական սկզբունքները, այսինքն դեմոկրատիան էր նաև ընդրուծնա թերթիկի վրա։ Այն առումով, թե երկու տարվա թե հետ ապագայում ինչ ազդեցություն դա կունենա հարավային Կովկասի վրա եւ Հայաստանի վրա, Բայդենը դեռ երկու տարի ունի, եւ այդ առումով արտաքին քաղաքականությունը հիմնականում ձևավորվում է գործադիր իշխանության կողմից, եւ մոտակայում փոփոխություններ ես չեմ ակնկալում, եւ Բայդենի ադմինիստրացիան մինչեւ հիմա արդեն գիտենք, քննարկել ենք, շատ կարեւոր դեր է խաղում ռեգիոնում, չնայած ավելի շատ մեծեր կարող է խաղալ, այդ առումով մոտակայում փոփոխություններ չի ակնկալում, բայց միևնույն ժամանակ ուզենային գծել, որ հայանպաստ քաղաքականությունը չպիտի կապել որևէ մեկ կուսակցության հետ, երկու կուսակցությունների հետ էլ անհրաժեշտ է աշխատել կոնգրեսում, եւ բացի դրանից հանրապետական կուսակցության ներսում հսկա ճախտումներ են տեղի ունենում, տրամպիզմը որպես երևույթ նաեւ ցուլացավ այս ընտրությունների ընթացքում, որը շատ կարեւոր է, քանի որ այդ սկզբունքները, տրամպիզմի առաջ տարած սկզբունքները հարվածում են դեմոկրատական երկրների շահերին, շատ կարևոր էր, բայց ընդհանուր հաշվով շատ կարևոր է, որ հայ համայնք այստեղ եւ Հայաստանի կառավարությունը դեսպանական ներկայությունը շարունակի աշխատել երկու կուսակցությունների հետ եւ բոլոր մակարդակներով, նահանգապետների հետ նույնիսկ, նաեւ դա կավերացնեի։ Տեսակոնֆերանսի ռեժիմով տեղի ունեցել ՀԱՊԿ ռազմական կոմիտեի 21-րդ նիստը, հանդիպմանը մասնակցել են Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Ռուսաստանի եւ Տաջիկստանի զինված ուժերի գլխավոր շտաբների ղեկավարները, ՀԱՊԿ միացյալ շտաբի ղեկավարը։ Կողմերը քննարկել են կազմակերպության պատասխանատվության գոտում ռազմական անվտանգությանը, սպառնացող մարտահրավերները եւ դրանց հակազդման միջոցները։
Luxemburgi Artgorts Nahalar Jean Aselborn-ը խորհրդանում հանդես է եկել արտաքին քաղաքականության վերաբերյալ տարեկան ուղերձով, որի ընթացքում Գովասանքի խոսքերով է անդրադարձել Հայաստանում իրականացվող բարեփոխումների գործընթացին, շեշտելով Հայաստանին աջակցելու կարևորությունը։ Նախարարը նշել է, որ Լեռնային Ղարաբաղում պատերազմից հետո Եվրամիությունը կարևոր միջնորդական առաքելություն է ստանձնել Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Այս համատեքստում նախարար Ասելբորնը ողջունել է հոկտեմբերին Հայաստան-Ադրբեջան սահմանին Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայման որոշումը։ Նիդերլանդներ աշխատանքային այցի շրջանակներում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Նիդերլանդների վարչապետի արտաքին հարաբերությունների և պաշտպանության հարցերով խորհրդական Ջոֆրի ֆան Լեուվենի և Նիդերլանդների արտգործնախարարության քաղաքական հարցերով տնօրենի տեղակալ Էրիկա Սխաուտենի հետ։ Գրիգորյանը ներկայացրել է մի կողմից տարածաշրջանում կայունության և խաղաղության ուղված Հայաստանի ջանքերը, մյուս կողմից այդ ճանապարհին առկա անվտանգային մարտահրավերները։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը որոշել է Սուսուփուս վերադառնալ խորհրդարան, թեև նախորդին դաշնակցական Իշխան Սաղաթելյանը հայտարարում էր, թե կվերադառնան միայն սեփական օրակարգով։ Հրապարակի տեղեկություններով խմբակցությունում 3 թեժ քննարկում է ծավալվել խորհրդարան վերադառնալ չվերադառնալու հարցի շուրջ, և խմբակցությունը որոշել է կրկին մասնակցել նիստերին։ Պեմզաշենում 31-ամյա կնոջ և նրա երկու անչափահաս զավակների դաժան սպանությունը դեռևս բացահայտված չէ։ Առավոտի փոխանցման իրավապահները գիշերցերեկ աշխատում են այս դեպքը բացահայտելու ուղղությամբ։ Ու քանի դեռ կասկածյալ չկա, սպանության շարժարիթի շուրջ տարբեր վարկածներ են շրջանառվում։ Ի դեպ, գլխավոր դատախազությունը 3 օր դորել էր զանգվածային լրատվության միջոցներով չտարածել Պեմզաշենի ողբերգական դեպքի մասին տեղեկություններ, որոնք հաստատված չեն նախաքննության ընթացքում կատարված գործողությունների արդյունքներով և կարող են խուճապի ու տագնապի պատճառ հանդիսանալ։ Եվրամիության պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորինը Հայաստանի տնտեսության կատարողականը բավականին տպավորիչ է գնահատում, թեև շատ մարտահրավերներ առկային։ Ըստ դեսպանի, դա մեծ հույս է տալիս ապագայի վերաբերյալ։ Standard & Poor's Global Rating-ի վելուցական տվյալների համաձայն այս տարի ռուսների զանգվածային ներհոսքն ու տրանսֆերտների կտրուկաճը նպաստել են Վրաստանի և Հայաստանի համախառն ներքին արդյունքի զգալի աճին և այդ երկրների արժույթների ամրապնդմանը։ Ըստ այդ տվյալների, առաջին կիսամյակում Վրաստանում համախառն ներքին արդյունքի աճը կազմել է 10.3%, իսկ Հայաստանում 13.1%, ինչը զգալիորեն գերազանցում է 2022 թվականի սկզբի կանխատեսումը։ Վերլուծաբանների տվյալներով մարտի սկզբից վրացական լարին դոլարի նկատմամբ ամրապնդվել է 20%, իսկ հայկական դրամը 30%, այդ արժույթները դարձնելով զարգացող երկրների փոխարժեքի սեգմենտի առաջատարը։ Այս տարվա 3-րդ եռամսյակում հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին օտարերկրյա քաղաքացիները Հայաստանում 522 միավոր անշարժ գույք են ձեռք բերել, 740-ն էլ վաճառել։ Կադաստրի կոմիտեի հրապարակած ցուցանիշներն են վկայում այս մասին, ըստ այդմ սա արկու վաճառքի ընդհանուր գործարքների 9.5%-ն է կազմում։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 399 դրամով, վաճառում 406 դրամով։ 1 եվրոյի արկը 393 դրամ է, վաճառքը 414։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.32, վաճառում 6.90 դրամով։ Սամարգանդում Թուրքական պետությունների կազմակերպության 9-րդ գագաթնային ժողովի շրջանակներում կայացել է Ադրբեջանի և Թուրքիայի նախագահներ Իլհամ Ալիևի և Ռեջեփ Թայիպ Էրդողանի դռնփակ հանդիպումը, որը տևել է շուրջ 1 ժամ։ Ալիևն ու Էրդողանը քննարկել են տարածաշրջանում առկա իրավիճակն ու անվտանգության հարցերը, մտքեր են փոխանակել հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած Ադրբեջան-Ռուսաստան-Հայաստան հանդիպման արդյունքների շուրջ։
Իրանում ադրբեջանի դեսպանին արտգործնախարարությունն են հրավիրել ադրբեջանցի պաշտոնյաների եւ լրատվամիջոցների կողմից հակաիրանական քարոշության հետ կապված։ Իրանի ԱԳՆ ներկայացուցիչը վճռական բողոք է արտահայտել եւ Թեհրանի դժգոհությունը հայտնել ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների ոչ բարեկամական հայտարարությունների առնչությամբ։ Նշվել է, որ Թեհրանը նման գործողությունները կանխելու օպերատիվ միջոցներ ակնկալում Բաքվից։ Չնայած Իրանի իշխանությունների նախազգուշացումներին բողոքի ակցիաները երկրի տարածքում շարունակվում են, իսկ դրանց հիմնական կենտրոններից մեկը շարունակում է մնալ Իրանի քրդաբնակ շրջանը։ Նախորդին երկրի արևմուտքում գտնվող Մեհաբադ քաղաքում կազմակերպված ցույցին հարյուրավոր անձինք են մասնակցել, այսպիսով ոստիկանության այդ բախումների ժամանակ զոհվածներից մեկի հուղարկավորությունը վերածվել է ցույցի։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին էլ հայտարարել է, որ պատժամիջոցներն ու ապակայունացումը Իրանի թշնամիների ռազմավարական սխալներն են, որոնք միշտ ձախողվել են։ Բագդաշ քաղաք կատարած այցելության ժամանակ Ռայսին ասել է, որ ինչպես երկրի թշնամիների դաժան պատժամիջոցների քաղաքականությունը ձախողվեց, այնպես էլ կձախողվի երկիրը ապակայունացնելու դավադրությունը։ Նա պնդել է, որ չնայած բոլոր ճնշումներին, տածաշրջանային առևտրում Իրանի մասնաբաժինը ավելացել է շուրջ 50%-ով։ Ամփոփենք նաև միջազգային կարևոր զարգացումները։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը գոհունակություն է հայտնել, որ միջանկյալ ընտրությունների արդյունքներով դեմոկրատական կուսակցությունը հաջողվել է պահպանել իր մանդատների մեծ մասը կոնգրեսում։ Վերջնական արդյունքները դեռևս չեն հաստատվել, բայց ամերիկային Բայդենի խոսքով հաջողվել է խուսափել հսկայական կարմիր ալիքից, այսինքն հանրապետական կուսակցության տեխնացուների զանգվածային հաղթանակից, ինչը կանխատեսում են վերլուծաբանները։ Միացյալ Նահանգների եւ Չինաստանի նախագահներ Ջո Բայդենը եւ Սի Ցինփինն առաջին անգամ դեմ-առ-դեմ կհանդիպեն նոյեմբերի 14-ին։ Սպիտակ տան մամուլի խոսնակ Քերին Ժան-Պյերի փոխանցմամբ հանդիպումը տեղի կունենա Բալիում Մեծ 20-ի գագաթնաժողովի շրջանակներում։ Երկու առաջնորդները կքննարկեն Վաշինգտոնի եւ Պեկինի կապերը պահպանելու եւ ընդարձակելու եւ մրցակցությունը պատասխանատվությամբ կարգավորելու հնարավորությունը։ Իսրայելի նախագահ վարչապետ Լիկուդ կուսակցության առաջնորդ Բենյամին Նեթանյահուն ստացել է Իսրայելի Կնեսեթի 120 պատգամավորներից 63-ի աջակցությունը եւ դրա շնորհիվ կստանա երկրի նախագահի մանդատը կառավարություն ձևավորելու համար։ Սերբիայի իշխանությունները պատժամիջոցների քաղաքականություն չեն վարում նրանց դեմ, որոնք պաշտպանել են իրենց 2015 թվականին եւ որոնք օգնել են երկրի տարածքային ամբողջականության պահպանման հարցում, հայտարարել է Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հանդիպումից հետո։ Նա հավելել է, որ Ռուսաստանի սպառնալիք չի տեսնում եւ եթե իրեն պարտադրեն փոխել դիրքորոշումը պատժամիջոցների վերաբերյալ, ապա անձամբ կտեղեկացնի քաղաքացիներին այդ մասին։ Ռուսաստանի քաղաքացի Գլեբ Վերդինյանը, որը ձերբակալվել էր Մոսկվայում դավաճանության փորձի մեղադրանքով, պատրաստվում էր պետական գաղտնիք պարունակող տեղեկությունը փոխանցել օտարերկրյա հատուկ ծառայություններին, սակայն ձերբակալվել էր ԱԴՑ-ի կողմից։ Այս մասին 10-ին հայտնել են իրավապահ մարմինները։ Վերդինյանը կալանավորվել է 2 ամիս ժամկետով մինչև 2023 թվականի հունվարի 7-ը։ Ները եւս 400 միլիոն դոլարի ռազմական օգնություն կուղարկի Կիևին, փաթեթը կներառի մեծ քանակությամբ զինամթեր, ինչպես նաեւ բարձր շարժունակության հակոթային պաշտպանության համակարգեր։ Ընդհանուր առմամբ Վաշինգտոնը Կիևին տրամադրել ավելի քան 18.6 միլիարդ դոլարի զենք եւ այլ սարքավորումներ։
Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը զեկույց էր հրապարակել ռուսական զորքերի կողմից Ուկրաինայի օկուպացված տարածքներից խաղաղ բնակիչների բռնի տեղահանման և արտաքսման մասին։ Նշվում է, որ ռուսական ուժերը բռնի կերպով տեղափոխել են ուկրաինացիներին օկուպացված տարածքների շրջաններ։ Տեղահանման ընթացքում երեխաները բաժանվել են ընտանիքներից, որը խախտում է միջազգային մարդասիրական իրավունքը, նշված է զեկույցում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Ժալուզնին հայտարարել է, թե միայն վերջին 24 ժամում իրենց վերահսկողության տակ է անցել 12 բնակավայր։ Ժալուզնի խոսքով ուղիղ Խերսոնի ուղղությամբ ուկրաինական պաշտպանական ուժերը ոչնչացրել են նյութատեխնիկական ապահովման ուղիներն ու աջակցության համակարգը, խախտել հակառակորդի հրամանատարության և կառավարման համակարգերը։ Եվ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը թարմտվյալները հրապարակել, այսպես պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 78400 ռուս զինվորի, ոչնչացվել է 2807 տանկ, 5698 զրահամեքենա, 1808 հրետանային համակարգ, համազարգային կրակի 393, հակաօդային պաշտպանության 205 համակարգեր, 278 ինքնաթիռ և 260 ուղղաթիռ։ Այսքան էին իրադարձություններն այս ժամի համար, մենք վերջին զարգացումներին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տաղավարում աշխատեց Վալոդիա Մուշեղյանը, շարունակեք հետևել մեր ընթացքին։